Չոր սամենագնաց 3 iPhone եւ անսպար ֆրիսպիններ աջարաբեթում։ Միացիր եւ օրը 1 անգամ պատիր անիվնան վճար։ Պան Աղազարյան, երբ փոխությունների նախագծին, որը գիտենք, սամնադրական դատարանին է բացառապես վերաբերում, հիմա մարդկանց մոտ ակամա հարց է առաջանում, թե իրենց կյանքում ինչ է փոխվելու այս փոփոխությունից հետո գլոբալ առումով։ Այս փոփոխությունը հնարավորություն կտա առաջիկա ժամանակահատվածում նախ բարեփոխումներ իրականացնել դատական համակարգում եւ դատական համակարգը բերել այնպիսի իրավիճակի, որպեսզի բարձրանա նրա նկատմամբ հասարակության վստահության աստիճանը, որից կբխի արդեն գործողություններ, ինչպես օրենսդրական, այնպես էլ պրակտիկ կյանքում, որը նոր կարադառնա մեր հայրենակիցների կյանքի բարելավմանը։ Այսինքն, օրինակ, քաղաքացին, եթե ունենա վեճ մի հատ քաղաքացու հետ կամ ինչ-որ խնդիր դատական կարգով լուծելու, ինքը լսված կլինի ամենայն վստահությամբ եւ կդիմի դատարան եւ կլուծի իր խնդիրները։ Երկրորդ հարցը, եթե պետությունը, իշխանությունները մեր ընդունած օրենքների համապատասխան այս կամ այն պաշտոնյայի ներկա թե անցյալ նկատմամբ կիրառեն հայտնի մեր ընդունած օրենքը, ապօրինի հարստացման ձեռբերված գույքի բնակցման մասին օրենքը, կկիրառվի եւ վստահենք, որ արդեն դատարանը չի խանգարի նման գործընթացներին եւ հետեւաբար հնարավորություն կունի դրանով հետ բերել այն, որ տարիների ընթացքում թալանվել է ժողովրդից, եւ դա նորից կարադառնա ժողովրդի բարեկեցության վրա։ Եվ օրինակներ կարելի է շարունակել։ Դուք ասում եք իմաստով բնականաբար այս պայն դա չի երևում, բայց հետագայում կերևում։ Շատ լավ, դուք ասում եք, որ քաղաքացին կդիմի վստահությամբ դատարանին։ Քաղաքացին հիմնականում չէ, միշտ գործունի առաջին ատյանի դատարանի հետ, սամնադրական դատարանը ի՞նչ քաղաքացուն։ Ասեմ ձեզ, որովհետև արդեն համապատասխան գործառույթներ իրականացնելու դեպքում դատավորները իրենք, դատավորների մի մասը, որոնք պարկեշտ մարդիկ են անկասկած, կվերարժևորեն իրենց հայացքները, իրենց մոտեցումները եւ կաշխատեն արդարացի ձևով, հնարավոր է, ասած առաջի ատյանի դատարանները, որովհետև գիտեն, իրենք գիտեն, որ արդեն այնպիսի համակարգ է ձևավորվում դատական իշխանության մեջ, որ եթե իրանք ցույց տան լուրջ վրիպումներ, ապա կարժանանան դատական օրենքով սահմանված կարգապահական, այսպես կոչված միջոցառումների եւ այլ եւ հետեւաբար չեն ունենա նախկին սահմանադրական դատարանի նման իրենց պաշտպան, ինչպես որ էր այդ պաշտպանը, արդեն որպես այդպեսին չի լինելու, որպես այդպեսին, որովհետեւ մենք կներեք, եթե գնահատական ենք տալիս, գիտենք ինչպեսին է եղել սահմանական դատարանի գործառույթները մինչև այս վերջին ժամանակներս։ Այդ իմաստով, ինչպեսին էին սահմանադրական դատարանի դատավորները կամ ինչպեսին են սահմանադրական դատարանը լինելով դատական իշխանության բարձրագույն օղակը, չէր վայելում այն վստահությունը, որ ինքը պետք է վայելեր։ Ինչու՞, որտեղ սահմանադրական դատարանի անդամների աչքերի առաջ տեղի ունեցել բազմաթիվ իրավախախտումներ, որոնք հենց իրենց տիրույթում են, մասնավորապես ընտրությունների կեսման հետ կապված, մասնավորապես ընտրակաշակերի բաժանման հետ կապված, դա ակնհայտ բաներ են, որոնք տեղի են ունեցել։ Եվ երբեմն սահմանադրական դատարանի անդամները այդ թեմայի շուրջ խոսելուց ասում են, որ մենք ինչ կապ ունենք դրա հետ, մեզ բերել են բողոքներ, թվեր, մենք թվերը նայել ենք, թվերը գումարել ենք, հաշվել ենք, դեռ տեսնենք, որ դա չի ազդում բաների հետ։ Բերենք, մենք էլ քննարկի ենք։ Եթե այդպիսի հնարավորություն լիներ, որ այս կամ այն քաղաքական ուժը դիմի սահմանադրական դատարան կամ սովորական դատարան եւ արդարացի լուծում ունենար, ապա այդ հեղափոխության անհրաժեշտությունը չէր լինի։ Բանն այն է, որ նույնիսկ հիմա Գագիկ Ծառուկյանի նկատմամբ կա, չէ՞, գործահարուցված Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի նկատմամբ, դա ապացուցել այդուհանդերձ շատ դժվար է, շատ դժվար է։ Բայց որ այդ երևույթը եղել է մեր հասարակության մեջ, դա ակնհայտ է։ Ով էլ ով, եթե ոչ սահմանադրական դատարանը, պետք է նաև իր դիրքորոշումների մեջ, իր որոշումների մեջ հաշվի առնել նաև ժողովրդի մեջ եղած այդ տրամադրությունները, այդ երևույթները։ Չեն արել դեսկրոնական ընտրական հանձնաժողովը, բա ուր մնաց, պան Աղազարյան։
ուր մնաց կենտրոնական ընտրական հանձնաժողովը, գլխավոր դատախազությունը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդպեսի ֆունկցիաներ չունի, այդ թվաբանությունն անող հենց կենտրոնական ընտրական հանձնաժողովն է։ Կենտրոնական տարիների վեր ընդդիմությունն ասում էր Տիգրան Մուկոչյանը երկրի թիվ 1 կներեք նկարիչն է, դա ընդդիմադիրների տված բանաձևումներ, մերը չէ։ Հիմա ի՞նչ պատահեց։ Դե ես հիմա չեմ կարող այդ թեմային անդրադառնալ, որովհետև ես գտնում եմ, անձամբ գտնում եմ, որ այն երևույթները, որ եղել են մեր հայրենիքում, բոլորս էլ ունենք մեր մեղքի բաժինը։ Շարքային քաղաքացիներ, ես էլ, Մուկոչյաններ, Հրայր Թովմասյաններ և դատախազներ, բնականաբար։ Բայց այդ մեղքի բաժինը կշռելը և ազդեցությունը որոշելը ինքը շատ դժվար խնդիր է։ Մուկոչյանի դեպքում նոխ վերջի տարիներին, արդեն այդ ընտրակերծարարությունը այսպես կոչված դուս է եկել տեղամասերից։ Եվ տեղափոխվել արդեն դարել է մեր կյանքի անբաժանելի մասը, տալ ընտրակաշարք և ունենալ ձայն։ Եվ ուղղակի ընդամենը վերահսկել են, որպեսզի այդ մարդիկ, որ իրենք գումար են տվել, գան քվեարկության օրը և քվեարկեն իրենց օգտին։ Հետևաբար այդ նկարչությունը ասելը, որ Տիգրան Մուկոչյանը նկարչություն արել այդ ուղիղ իմաստով, այդքան էլ այդպես չի, որովհետև Սես Սարգսյանի ժամանակ, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ շատ դեպքերում նույնիսկ տեղամասերը բաժանվել, թե որ կուսակցությունը, որ ուժը, որ տեղամասում, որ դատարանում պետք է ինչ-որ գործունեություն ծավալի և այդ բաժվել են այդ տեղերը, և հետևաբար դա ես բան չեմ կարող ասել։ Եվ եթե քաղաքացիներից որևէ մեկը կամ քաղաքական ուժերից որևէ մեկը գտնում է, որ այդուհանդերձ Տիգրան Մուկոչյանը թույլ է տվել օրինախախտումները և պահանջել, որպեսզի նրա հետ կապված համապատասխան իրավական գործընթաց իրարվի, ես դե ոչ մի խնդիր չունեմ։ Լավ, մեր խնդիրը բնավ Տիգրան Մուկոչյանի անձիչ, ուղղակի խոսք է բերում, այսպես ասած, գալով ընտրակաշարքների թեմային, նախորդ անգամ էլ մեզ զրույցում նշեցիք այդ հանգամանքը, հիմա էլ եք ասում, որ մեր կյանքի անբաժան մասն էր դարձել, հիմա քաղաքացիները, այսպես ասած, արդարացի պահանջ են դնում, իսկ ուր են նախկին իշխանության մյուս ներկայացուցիչները, որոնց անունները անդադար շրջանառվում են, ինչու հենց Գագիկ Ծառուկյանը, Պանավազել։ Դե դատախազը ներկայացրեց, թե ինչ հանգամանքներում է պարզվել այդ բանը, եթե միգուցե հիշեցնեմ, որտեղ դա կարևոր հարցադրում է, Երևան շին տնօրենի օֆիսում, գրասենյակում խուզակության ժամանակ, դեռ լրիվ ուրիշ քրեական գործող խուզակությունը տեղի ունեցել, հայտնաբերվել է այդ փաստաթուղթը, այդ փաստաթուղթի հիմա վրա էլ իրականացվել է հարցաքննություն գրասենյակի տիրոջ նկատմամբ և տվել է ցուցմունքներ, որոնք հնարավորություն են ստեղծել կամ հիմք են դարձել դատախազությանը միջնորդելու նման խնդրով։ Այն մյուսների հետ կապված, ես նորից եմ ասում, շատ դժվար խնդիր է, և ես խիստ կասկածում եմ, որ հնարավոր կլինի ապացուցել։ Ինչու օդում կախված էին, այսինքն որովհետև շատ հնարավոր է, հիմա Վազգեն Պետրոս Պողոսյան դատարանում հրաժարվի իր ցուցմունքից օրինակի համար, այդ դեպքում ի՞նչ։ Պարոն Աղազարյան, ես հիշեցնեմ ՀՀԿ-ի գործարարների, ՀՀԿ-ի անվան հետ կապող գործարարներից մեկին, անուն չտալով, նրա, այսպես ասած, օֆիսի, հա, օֆիսից հայտնաբերվել էր ձայնագրություն կապված իր աշխատակիցների հետ, որ մեկին Ֆրանսիայի տոմս է հախոստանում, մյուսին նախատում է, և այլն, այնուհետև այդ դա կարճվեց։ Այո, կարճվեց սա։ Ինչու, այսինքն քաղաքական բաղադրիչ չկա։ Ես նորից եմ ասում, ցանկացած նման տիպի իրավախախտում շատ դժվար է ապացուցել, որովհետև վերջին պահին, երբ որ դատարանում մարդիկ հրաժարվում են ինձ տված ցուցմունքներից, ապա դա գրեթե դառնում է անհնարին։ Այդ է պատճառը, դա է պատճառը, որ քաղաքական ուժի կամ իշխանության գերխնդիրը պետք է լինի երկրում մթնոլորտ փոխելը, ոչ թե կամ ոչ միայն պատժելով, օրենքով սահմանված կարգով պատժելով արմատախիլ անենք այդ երևույթները, այլ մթնոլորտ պետք է փոխվի, որ հասարակությունը դա անկալի իր համար որպես օտար մի դրսևորում և երբեք չանրադառնա դրան։ Նույն էլ, որ դուք նշեցիք հանրապետական կուսակցության հետ կապված, որ բնականաբար իրենք են եղել ճարտարապետները և տարիներ և երեք ընտրակաշարքի ինստիտուտը հասցրել են ես իմ մակարդակի, փաստերը պետք է լինեն այնպիսին և ապացուցել է, որպեսզի գործող անձիկ չհրաժարվեն, ասենք իրենց ցուցմունքներից, բայց ինչի՞ է դատախազությունը միջնորդում, մասնավորապես, որ Ծառուկյանը
ծառայության նկատմամբ խափանոցը պետք է իրարկվի կարանավորումը, որպեսզի ինքը չկարողանա ճնշում գործադրել, չնայած ինքը այն վիճակում էլ կարող է ճնշում գործադրել, խնդիր չկա, բոլորովին որ դատարանի դեպ մերժում է։ Ինչն է մերժում դատարանը։ Միջնորդությունը։ Հա, միջնորդությունը մերժում է, որ չնայած ես գտնում եմ, որ Գագիկ Ծառայությունը գտնվելով մեկուսացման մեջ նույնպես կարող է ճնշում գործադրել այդ մարդկանց նկատմամբ։ Գագիկ Ծառայությունը կարող է իր խորհրդարանում ելույթը, որը բավականին կարելի ասել ինչ-որ իմաստով հասկանալի էր, կարելի ավելացել մի ևս 2-3 նախադասություն եւ իր դիրքը ավելի ամուր կարարել։ Ինքը կարող է ասել ընդհանրմենը հետեւյալը, որ այն ժամանակ այդ ձեր եղել խաղի կանոնները, մենք խաղացել ենք այդ կանոններով, հեղափոխություն է եղել, փոխվել է իրավիճակ, չկա այդ կանոնները, մենք ենթարկվում ենք, խաղում ենք այս կանոններով, չասեց, այսինքն անուղղակի գոնե ընդունել այդ հանգամանքը։ Հիմա ինքս մտա ապացուցել, բնականա շատ դժվար ապացուցել, բայց կա մեկը, որ կասկածում է, որ տակաշարքը բաժանվել։ Բայց խաղի կանոնով պետք է առաջնորդվել, թե օրենքով եւ իրավականությամբ, պարոն Աղազարյան։ Իշխանությունը պետք է գա խաղի կանոն թելադրի, թե օրենքով եւ իրավականությամբ առաջնորդվի։ Իշխանությունը պետք է օրենքով եւ օրենքով առաջնորդի, բնականաբար, բայց նախկիններին դա չի վերաբերվում, իրաց մտել է խաղի կանոններ։ Իրաց մտել է խաղի կանոններ, դու կարաս այսքան թալանես, դու կարաս բյուջեից այսքան ուտես, ավելուտողներին բռնում նստացնում էին, կամ իրենց հետ չկեսողներին բռնում, դրանք իրավական նորմեր չեն, դրանք խաղի կանոններ են։ Դու կարաս քո տեխնատուրին դնես այս ընտրատարածքում, մեկ պայմանավորվել ենք, ձեզ հազդարարվել է, դրանք իրավական գործընթացներ չեն, դրանք հենց խաղի կանոններ են։ Իսկ դա մարի կարծեմ նույնիսկ իմ խոսքը շատ նրբանկատ հարց տվեցիք, դրա համար իմ խոսքում ես ասեցի, որ ասել, որ այն ժամանակ եղել են խաղի կանոնները, այդպեսի մենք ենթարկվել ենք, հիմա իրողությունները փոխվել նոր արժի համակարգով է, ուրեմն նոր արժի համակարգին մենք կարխատենք անուղակի ձևով գոնե ընդունել, որ ինքը ունի իր մեղավորության բաժինը, դա իրավական հետևանք չէր ունենա, բնականաբար, եթե գրագետ ձևակերպել իր միտքը, բայց որոշ դեպքում իր խոսքը կներ ավելի ընդունելի։ Պարոն Աղազարյան, հանդիպել են օրերս Հանրապետության 2 նախագահներ, Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը։ Ինչ հետևանք կարող է լինել ցեզ այս հանդիպումից հետո։ Դե իրենց հանդիպումից ոչ մի լավ բան սպասել չի կարելի, որովհետեւ իրենք երբեմն թվացալ այսպես քոչված տարաձայնությունների դեպքում իրենք միշտ եղել են միասին, շուտ են եղել միասին, շատ շուտ են եղել միասին, եւ նաեւ միասին են այսօր շահերի ընդհանրության պատճառով, հետաքրքրությունների ընդհանրության պատճառով եւ նաեւ ինչ ասեմ, եւ նաեւ իրենց էության պատճառով, որովհետեւ իմ համար Սերժ Սարգսյանի ժամանակվա իշխանությունը եւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակվա իշխանությունը ինձ հիշեցրել է օկուպացիոն ռեժիմի իշխանությունը։ Ինչ է սրանից եզրահանգում իշխանությունը, ինչ որ Չէ, այս զանգություն չկա, ոչ մի նորություն չկա, դա մասնավորապես իմ համար ոչ մի արտառոց, արտասովոր բան չկա, դրանք սպասելի են։ Իրենք եթե զգան, որ ժողովուրդը շրջվում է նոր իշխանություններից, կամ սկսում է շրջվել նոր իշխանություններից, իսկ բակա, իրանք կան իրանց վճռական քայլը, բայց բարեբախտաբար տեսանելի ապագայում դա չի սպառնում, որովհետև ժողովուրդը շարունակում է վստահել իշխանություններին, և հետևաբար իրենց քայլերը դատապարտված են ձախողման։